տեսնում եք բարեկամներ, այս ներքևում կանգնածները ադրբեջանցի լրագրողներն են, որոնք միանգամից իրենց ներկայացուցիչ հարցազրույց են վերցնում հենց դատարանի առաջ, որովհետև սրանց նպատակն է իրականում ներկայացնել, թե ինչ դարակազմիկ աշխատանք են իրենք իրականացնում և թե ինչ հաջողություններ են գրանցում։ Ի դեպ, ինձ փոխանցում եմ, որ ամեն դատական նիստի ժամանակ իրենք պարտադիր առնվազն երկու լրատվամիջոց այստեղ ներկայացվածություն ապահովում են, և սա ցուցիչն է, թե ինչ վերաբերմունք ունեն իրենք այս դատական գործընթացների նկատմամբ և ինչ վերաբերմունք ունենք մենք, ահա, ինչպես տեսնում եք, ադրբեջանական կողմի ներկայացուցիչը իր հարցազրույցը պրոպագանդիստական ալիքներին ավարտեց, բարձրանում է վերև, ամենայն հավանականությամբ հիմա կնստի մեքենան ու կլքի տարածքը։ Ադրբեջանցիները, ինչպես տեսնում եք, հեռանում են դատարանից հիմա։ Ի դեպ, ամեն բան կազմակերպում են շատ կազմակերպված, շատ պլանավորված, բոլորը բոլորից տեղյակ են, գործում են միմյանց պարտադիր ինֆորմացնելով, թե հաջորդ քայլն ինչպիսին է, հիմա էլ դատավարությունից անմիջապես հետո և լրատվամիջոցները հարցազրույցները արեցին իրենց ներկայացուցիչի հետ և նաև ամենայն հավանականությամբ ծրագրավորեցին, թե ինչ են անելու արդեն վաղը, ինչպես տեսնում եք, ադրբեջանական կողմի ներկայացուցիչը լքում է դատարանի տարածքը։ Thank you.